Փաշինյանը գրեթե ամեն օր Facebook-ով ձեռքով սրտիկ է ցույց տալիս։ Չէ, դետի, вообще չէ։ Նորմալ եք ընդունում։ Չէ։ Ինչու՞։ Դե որովհետև էդի փոքր երեխի պենա, էդի պաշտոնի մարդի բան չի էլի։ Չէ, դա սխալ վերաբերմունք ա դա։ Ես իմ ինչի համար անում։ Չեմ ընդունում։ Դեմ եմ, էլի ոնց ասեմ։ Դե ինչ ա որ ասեմ։ Հա, ինչ կա։ Դուրեկան չէ, չպետք է անի։ Ես դրան դեմ եմ։ Որքանով է ղեկավարի նման պահվածքը։ Ես դրան դեմ եմ, որ ինքը սենց ասում, ես էլ կողմին ամաչում եմ։ Ա, ղեկավար մարդ ես է քեզ նենց պահի որ ինչ սրտիկ։ Սրտիկը ինչ ա դառնում։ Չեմ նայում, էդի երկրի ղեկավարի խելքի բան չի։ Ես չեմ նայում, բայց լսել եմ։ Բայց Նորմալ եք էդի ընդունում։ նորմալ չի էդի։ Ասեց քեզ ծանր պայ ղեկավար մարդ ես, այդ ատում եմ ես այդ դրան, հա։ Անկեղծ ասած, չէ։ Ես գուցե ժողովրդավարության իրանց կանոնակարգ են իրենք այսպես գծագրել, այսպես ժողովրդին ավելի ջերմացնում են, մտերմացնում են իրենց, բայց ես չեմ կարծում, որ օրինակ երկրի ղեկավարը դա պետք է լինի մի ձիգ, զգոն, հավասարակշռված մի մարմին։